ստեղծեց Արևմտյան Հայաստանի Պետական Հերոստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Աջակցություն Արևմտյան Հայաստանի Պետական Հերոստատեսությանը։ Այսօր Սամվել Ղարաբեդյանի մահվան առաջին դարելիցն է։ Սումգայիթի չարթերեն անցեր է 33 տարի։ Ջավախքի Խավեթ և Քոկաշեն գյուղերուն մեջ բացվել են ուսումնագրթական կենտրոններ։ Արկտիկայի մեջ հայտնաբերել են գլիմայական ռում։ Ուկրաինայի լուծ քաղաքին մեջ մեկնարկել են հայկական եկեղեցիի շինարարական աշխատանքները։ Այսօր Վարդգես Սուրենյանցի 161-րդ տարեդարձն է։ Արևմտյան Հայաստանի Պետական Հերոստատեսությունը չի սպառվի մասնավոր կովաստով և կքննարկի իրանքներեն լեզվի բաժինը զարգացնելու հնարավորությունը։ Բրիտանացիներու ցակումով ոչ միայն շատ հին է, այլև սերդորեն կապված է հայերու պատմության հետ։ Բրիտանական գայսրությունը նաև թաշնագից 4 պետություններեն մեկն էր, որոնք դեյյուրե ճանաչեցին հայկական պետությունը Արևմտյան Հայաստանի տարածքին մեջ և 1920 թվականին ստորագրեցին Սևրի պայմանագիրը։ Այս առանձնահատկությունը մեծ նշանակություն ունի հաղորդակցության և դեղեկատվության ոլորտին, իրազեկելով այն գաբերու մասին, որոնք կարող են միավորել և պահպանել հարաբերությունները ընդհանուր ձակում ունեցող ժողովուրդներու միջև։ Արևմտյան Հայաստանի հերոստատեսության աջակցելը կնշանակե նաև, որ այս միլիոնավոր հայերը հնարավորություն ունենան գրգին հանդիպելու և գիսելու պատկանելության զգացումը, որը խորաբես արմատավորված է անոնց սրտերուն մեջ։ Այսօր փետրվարի 27-ին ՀՋՈ հիմնադրամի Երևանյան գրասենյակի հիմնադիր նախակահ հուշարձանակեց Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի հիմնադիր անդամներին Սամվել Ղարաբեդյանի մահվան առաջին դարելիցն է։ Հանգչիր խաղաղությամբ սիրելի ուսուցիչ կուքորզդ կշարունակվի։ 1988 թվականի փետրվարի 27-ին Բաքուին ոչ հեռու գտնվող Սումգայիթ քաղաքին մեջ ադրբեջանական իշխանությունները սկսեցան հայ բնակչության փնաճնչումը, որը գուղեկցվեր հայեր ունեցված գիտալանով եւ ոչնչացմամբ։ ԽՍՀՄ գոդորազներու ընթացքին վիրավորվեցան եւ սպանվեցան բազմաթիվ մարդիկ, ընդ որում սպանվածներու մեկ մասը դանչամահ եղած էին, իսկ թիակները այրված էին։ Հայասքին թեմ իրականացված այս անցակորձության նպատակն է գանխել Արցախյան շարժումը, հայերը ահապեգելով նոր արյունահեղ գործողություններու հերանգարով գանխելու համար Արցախյան ազատագրական պայքարի դարաձումը։ Սումգայիթի մեջ հայերու գոդորաձը կազմակերպված էր ամենայն մանրամասնությամբ։ 3 օր շարունակվող սպանդի արդյունքները զարհուրելի էին։ Միայն պաշտոնական դվյալներով Սումգայիթի 32 հայ բնակիչը սպանվել է գդանքների ետք, իսկ ոչ պաշտոնական դվյալներով զոհերուն թիվը կանցնի 1000-ը։ Ադրբեջանի իշխանությունները երբեք չեն դադարեցել Սումգայիթի չարտերը, կամ ափսոսանք չեն հայտնած էթնիկական զդումներու համար։ Հակառակը, Ադրբեջանը ինքն զինքը կներկայացնի որպես զոհ, Արցախի ժողովրդի հոյամարտը ներկայացնելով որպես ոդնցկություն, գոպտորեն աղավաղելով փաստերը, իսկ հայերուն հանդեպ ցեղասպանություն իրականացած ոչրակորձները մինչ օրս կմնան անբադիժ։ Ախալքալակի զարգացման խումբը ախալքալակի մեջ երիտասարդական գրթական և թվային կետրոններու ստեղծում ծրագիրով Խելացի գյուղեր նախաձեռնության շրջանակներուն, Ջավախքի ախալքալակի մունիցիպալի դեդի Խավետ և Քոկաշեն գյուղերուն մեջ հիմներ է երիտասարդական գրթական կետրոններ, գահայտնե jnews.gi գայքը։ Ախալքալակի զարգացման խումբը այս ծրագիրի համար ընդդրեր է Խավետ և Քոկաշեն գյուղերը, քանի որ անոնք կգտնվին ախալքալակեն շատ հեռու։ Քանի որ այս գյուղերը շատ հեռու են ախալքալակեն, մենք որոշեցինք այնտեղ ստեղծել հարմարություններ, որպեսզի երիտասարդները, մեծահասակները, ուսուցիչները, ֆերմերները կարողանան առցանց անցկացնել դասընթաց տրեյնինգներ։ Մենք ցերկ վերաձենք կույք, որպեսզի երիտասարդական կետրոնը լիարժեք աշխատի իսկ ծրագիրի ղեկավար Սերգեյ Խաչատուրյանը։ Գյուղերու դպրոցներուն մեջ ստեղծվել են նորարարական ուսումնագրթական կետրոններ։ Յուրաքանչյուր գյուղը ստացել է 4 համագարկիչ, մեծ հեռուստացույց, սեղաններ, աթոռներ եւ այլ գույքեր։ Տրեյնինգները անցկացվել են երկու լեզուներով՝ հայերեն եւ վրացերեն, անցկացվել են նաեւ վրացերեն եւ անգլերենի դասեր։ Ոշինգտոնի համալսարանի Լոս Ալամոսի ազգային լաբորատորիայի և օվկիանոսային ու մթնոլորտային հետազոտություններու ազգային վարչության գիտնականները հայտնաբերել են, որ հյուսիսային Սարուցիալ օվկիանոսի քաղցրահամ ջրի բարունակությունը վերջին 2 տասնամյակին 40%-ով մեծ է։ Ատլանտյան օվկիանոս քաղցրահամ ջրի թափանցելը կարող է աղետալի ազդեցություն ունենալ ընդհանուր գլիմայի վրա, գահայտնե Nature Communications-ը։ Գիտնականներու խոսքով քաղցրահամչուրի գուդագումը դեղի գունենա արկտիկական սարույցներու հալվելու հետևանքով։ Ներկայիս քաղցրահամչուրը կգտնվի աղիչուրի վրա և մագերևույթին կբահբանվի Բոֆորտի ծովին քամիներու շնորհիվ, ստեղծելով ջրային կմպետի նման ինչ-որ բան։ Եթե քամիները թեթևանան, ապա քաղցրահամչուրը կթափանցի հյուսիսային Ատլանտիայի ներառյալ լաբորատորի ձով։ Այս իր հերթին գաստե Ատլանտյան օվկիանոսին օվկիանոսային մեծ հոսանքներու վրա, ինչպես նաև սար և դակչուրերու շրջապտույտի վրա։ Ներկայիս Բոֆորտի ձովին քաղցրահամ ջրի ձավալը 2 անգամ ավելի շատ է, քան անցյալ անգամ, կգազմե 23,000 խորանորդ կիլոմետր։ Չնայած Ատլանտիկայի վրա այսպիսի քաղցրահամաճրային նրումբի ստույգ ազդեցությունը անհնար է կանխատեսել, գիտնականները կգարձեն, որ այդ լուրջ ազդեցություն կունենա ամբողջ հյուսիսային կիսաքունդի գլիմայի վրա։
Ուկրաինայի Վոլինի շրջանի Լուցկ քաղաքին մեջ մեկնարկել են հայկական եկեղեցիի շինարարական աշխատանքները, ինչպես կդեղեկացնի Արմեն Պրեսը վկայակոչելով analytica.ua.net-ը։ Վոլինի մարզի հայ համայնքի նախաձեռնությամբ Լուցկի քաղաքային խորհուրդը հողագդոր հատկացուցեր է եկեղեցի կառուցելու համար։ Վոլինի շրջանի հայկական համայնքի նախագահ Նշան Անդոնյանի խոսքով եկեղեցի կառուցման հարցովը սկսել են սպավի թերևս 2014 թվականին, սակայն տարբեր գործոններու պատճառով հողամասը ստացել են միայն 2019 թվականին և անմիջապես սկսել են շինարարական աշխատանքները։ Եկեղեցի համար առաջին վճարումը կատարել է Ուկրաինայի հայերու միության նախագահ Վիլեն Շադվորյանը, որի համար մենք շնորհակալ ենք։ Պետք է նշել նաև, որ շատ ժամանակ կպահանջվի նախագիծի ձեռագրավորման և շինարարության աշխատանքներու նախապատրաստման համար, պատմել է Անդոնյանը։ Հայաստանի պատմանկարչության հիմնադիր Վարդգես Սուրենյանցը ծնած է 1860 թվականին Ախալցխայի մեջ, հոգևորականի ընտանիքի մեջ։ Նախնական կրթությունը ստացել է Լազարյան ժամարանի մեջ, այնուհետև շարունակել է ուսումը Մոսկվայի մեծ հեղինակություն ունեցող քաղաքնագարչության, քանդակագործության և ճարտարապետության ուսումնարանի ճարտարապետության բաժինը։ Իբրև նկարի ձևավորվել է Մյունխենի Կայսերյան ակադեմիայի մեջ։ Տիրապետելով դասը լեզուներու, Սուրենյանցը ուսումնասիրել է տարբեր ազգերու արվեստն ու քաղաքնությունը։ Մյունխենեն վերադառնալ է, երբ Սուրենյանցը մասնակցել է թեպի Բարսկաստան գազմագերված կիդարշավին։ Սուրենյանցը ապրել և ստեղծագործել է օտար երկնքի տակ, բայց իր ամբողջ էությամբ և ամբողջ հոգիով կապված եղել է հարազատ ժողովրդին, եղել է անոր բախտագիցը։ Իր գդավներուն մեջ անցույց տվել է հայ ժողովրդի հերոսական անցյալը, ներգան ու քալիքը, անոր ընդվզումն ու հույսը, դարաբանքն ու հավատը, անոր անմահությունը։ Բարսկաստան կատարած կիդարշավի դպավորություններու տակ նկարել է արևելյան թեմաներով գդավներ։ Դժվար է գերբարվեստի մեջ գտնել ոլորտը, ուր Սուրենյանցը մուտք գործած չլա։ Ան ոչ միայն մեծ քաղաքնագարիչ, այլև քիրքի դաղանդավոր ձևավորող հայտնի թատերական նկարիչ, արվեստի հմուտ տեսապան, թարգմանիչ, ճարտարապետ, քանդակագործ և հասարակական գործիչ է։ Նկարել է նաև բնանկարներ և թիմանկարներ։ Հալթայի հայոց եկեղեցի որմնանկարներու հեղինակը նույնպես Սուրենյանցն է։ Վարդգես Սուրենյանցը մահացել է 1921 թվականի ապրիլի 6-ին Հալթայի մեջ։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին թեզի կներկայացնենք Կիլիկի անսամբլ Չեմ գրնախաղա և Զուռնի դրնգի ստեղծագործությունը։ Տեսահոլովակյան ողջական տարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայ Քեչեն։ Մնացեք խաղաղությամբ։